Շնորհակալություն մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ինչպես պան վարչապետ դուք նշեցիք, 25-ին և 26-ին տեղացած առատեղումների հետևանքով Լոռու և Տավուշի մարզերում արտակարգ իրավիճակ է առաջացել, որպիսի պատկերացնենք, թե գետերում ինչպիսի ծավալ է եղել, հատկապես Դեբեդ գետը, որը ջրառատը և ամենամեծ վնասն է հասցրել, այդ օրը գետում ջրի մակարդակը հասել է միջև վայրկյանում 650 մետր խորանարդ, այսօր օրինակ 102 է, այսինքն 6 անգամից ավել ջուր է եղել, կամ որոշ դետակետերի տվյալներով 198 սանտիմետր, այսինքն մոտ 2 մետր արդեն ջուրը նվազել է, ինչի հետևանքով իհարկե առաջացել է այս հսկայական աղետալի վիճակը և Դեբեդ և Աղստև և Տաշիր գետերի և իրենց վտակների շուրջ առկա բնակավայրերում և տարածքներում։ Մասնավորապես փրկարար ծառայությունը մեծ ուժով ներգրավել է 456 փրկարար ծառայողների, որոնք տարհանել են 443 մարդկանց, հիմա միայն սանային կայարան թաղամասում է, որ ունենք 141 անձ, որոնք գետի այն ափին են, բայց փրկարար պարաններով նրանց ամեն ինչ հասցնում ենք։ Այս աղետի հետևանքով ունենք 4 զոհ և աղետի ծավալները ձեզ զեկուցելով հայտարարվեց աղետի գոտի և օպերատիվ շտաբը մի շարք աշխատանքները իրականացրել, թե արկա իրավիճակի գնահատման, թե հրատապանելիքների, թե միջանկյալ երկարաժամկետ անելիքների մասով։ Ունենք հսկայական վնասված ենթակառուցվածքներ, եթե երկաթուղուց սկսենք, մոտ 2 կիլոմետրի է հասնում երկաթուղու տարբեր հատվածների վնասվածքները, դա հիմնականում Այրում կայարանից միջև Սանային կայարան հատվածն է, մոտ 27 կիլոմետր հատվածի տարբեր տեղամասեր վնասված են, բայց բացի այդ 2 կիլոմետր հատվածից վնասված են շատ սյուներ, վնասված են ենթակայաններ, այսինքն բացի երկաթգծի, այլ իր հարակից այլ ենթակառուցվածքներ նույնպես վնասված են, բայց և բավական երկար ժամանակ պահանջվի երկաթուղու վերականգնման համար։ Ճանապարհների մասով հիմնական մեծ վնասները միջպետական ճանապարհներից M4 և M6 ճանապարհներն է, M4 ճանապարհը ունի 10 վնասված հատված, որոնցից հատկապես 5-ը բավական խոշոր են, դա Դիլիջանից Իջևան հատվածում է հիմնականում, M6 ճանապարհը 43 հատվածով է վնասված, 43-ից 5-ում ամբողջովին ճանապարհից ոչինչ չկա, այսինքն ամբողջ հատվածը ճանապարհի վնասվել է, այդ 5 հատվածից 4-ը վերականգնել ենք, 5-րդի ուղղությամբ նոր աշխատանքներ են տարվում։ Ճանապարհը նաև ջրածածկեր Նոյեմբերյանից դեպի Բագրատաշեն հատվածում, ինչի հետևանքով 1 օր մաքսակետը չաշխատեց, հետագայում ջրի մակարդակը նվազեց, ճանապարհը կարողացանք մաքրել և հիմա այդ հատվածը M6-ի անցանելի է, մնացած հատվածը արդեն Վանաձորից դեպի Ալավերդ և դեպի Այրում երթևեկության համար փակ է։ Կամուրջների մասով մոտ 20 կամուրջ կա վնասված, տարբեր կամուրջներ են, դրանք համայնքային են, տեղական, տարբեր նշանակության, նաև հետիոտնային կամուրջներ, սրանց մեջ խոշոր են Սանային թաղամասի կամուրջը, Աղթալայի կամուրջը, Այրումի կամուրջը, Քարկոպի կամուրջը և Խաշտարակի կամուրջը, հատկապես նաև Շնողինը, հատկապես Աղթալայի և Քարկոպի կամուրջների վնասման հետևանքով 7 բնակավայր Ալավերդի քաղաքի հետ կապ չունեն և հիմա այնտեղի մատակարարումները իրականացվում են հիմնականում Լեռնային անտառապատ մի հատվածի ճանապարհով, որը բարեկարգում ենք ընթացքում։ Ջրային ենթակառուցվածքներում լուրջ վնասներ ունենք, ջրագծեր, պոմպակայաններ և այլ ենթակառուցվածքներ, որոնց մի մասը դեռ ջրածածկ է և ընդհանուր վնասների չափը գնահատել հնարավոր չի։ Այս վնասների հետևանքով մի շարք բնակավայրեր ջրամատակարարումից զրկվել են, որոշ տեղերում նաև ստիպած են եղել մատակարարումը դադարեցնել, որպեսզի ջրի որակի հետ կապված խնդիրներ չառաջանա։ Դիլիջան քաղաքում մասնակի է վերականգնվել, մի շարք հատվածներում վերականգնվել են, գլխավոր խնդիրը հիմա, որ ջրի հետ կապված ունենք, Աղթալա բնակավայրն է, որտեղ մենք ջրատար մեքենայով ենք ջուրը տեղափոխում և նաև որոշակի 5 կամ 6 լիտրանոց տարաներով։
Էներգետիկ համակարգում շուրջ 19,000 բաժանորդ այդ վնասների հետևանքով հոսանք ազարկվել է, աշխատանքներն իրականացվել, հիմա միայն նրանցից 600-ն է, որ դեռ հոսանք ազարկված այդ հատվածները, սա հիմնականում Ալավերդի Սանային թաղամասի մասն է, մյուսները հիմնականում վերականգնվել են։ Գազի մասով ներողություն 19,000-ը, գազներ 17,000 է հոսանքի վնասումները, գազի մասով 19,000 է, նրանցից 18,609-ը վերականգնվել է այս պարագայում էլ, և էլեկտրոցանցի և գազի մասով բազմաթիվ վնասվածներ կան, տեղեր կա հնարավոր է եղել ընդհանուր վերականգնել, տեղեր կա ժամանակավոր լուծումներ են տրված, ուղղակի միջև մնացած աշխատանքները կարվեն։ Եվ ինչպես նշեցի, Լոռու մարզի Տաշիր, Փամբակ համայնքներում իրենց տարբեր բնակավայրերով, Ալավերդի խոշորացված համայնքում, Տավուշի, Դիլիջան, Իջևան, Նոյեմբերյան համայնքների տարբեր բնակավայրերում մի շարք ավերվածություններ կան, մասնարարապես ամենամեծ ավերվածությունը դիտվել է Ալավերդու Սանային թաղամասում, ունենք բազմաթիվ ջրացած տարածքներ, շենքեր, շինություններ, և դրանից դեպի գետի հունով ներքև արդեն ամենամեծ վնասված բնակավայրը Քարկոպն է, ամբողջ գյուղը ջրածածկ է, ամբողջ գյուղը տարհանված է, միայն 3 են կարողացել փրկարարների, արդեն հնարավոր էր այնտեղ աշխատել, 3 մոտ 30 փրկարար է աշխատել, այսօր մոտ 100-ը կաշխատի, աշխատում են փրկարարները, համայնքային ծառայողներ և նաև բնակիչների հետ փորձում են գյուղը հիմնականում 1.5 մետր և ավելի ջրածածկ է։ Շատ մեծ վնասներ կա դրանից հարավ դեպի Այրում կայարանում, երկաթգծի տարբեր կայարաներում և դեպի Բագրատաշեն ամբողջ գետի հունով այգիներ, շինություններ, հասարակական տարբեր օբյեկտներ, այսինքն և վնասների մի մասը դեռ տեսանելի չէ, որոշ մասեր դեռ ջրածածկ են։ Ընդհանուր առմամբ երևի սա է պատկերը, ինչ ենք մենք իրականացրել, փորձել ենք արագ հասկանալ առաջնային կարիքները, ինչպես նշեցի տարբեր ուղություններով ճանապարհներ են մի շարք վերականգնվել, ակտիվ աշխատանքի ընթացքում կարողացել ենք այսպես ասած փրկել մի շարք ճանապարհների քանդվելը, և դրա արդյունքում է, որ կարողացանք M4 ճանապարհը թեկուզ վնասված և միակողմանի 5 հատվածներում պահել երթևեկելի, այդպիսին է նաև M6-ը, նշեցի 43 հատված է վնասված, և մի շարք տարածքներ վերականգնվել են, գոնե շինարարների, էլեկտրահաղորդման, գազամատակարման, ջրամատակարման մասնագետների և բնակավայրերը ինչ-որ ապրանքներով ապահովելու համար դարձրել ենք երթևեկել։ Կամուրջները, նշեցի, լուրջ վնասվածներ կան, ուսումնասիրություններ են արվում, 2 հատվածում հիմա կառուցվում են հետիոտնային կամուրջներ, մեկը Ախթալայի կամրջի հատվածում, մեկը Սանային բնակավայրի հատվածում, որպեսզի հետիոտնային կապ ունենանք միջև տրանսպորտային կամուրջը կվերականգնվի։ Անընդհատ իրականացվում է կարիքների գնահատում և մատակարարումներ, ենթակառուցվածքներն են բարելավում, ինչ է պետք անել, աղետի մասշտաբները հսկայական են, և շատ բոլոր գերատեսչությունների ներգրավվածության կարիք կա, մյուս կողմից պետք են ծրագրեր մշակել, դրանք կլինեն աջակցող, խրախուսող արտոնություններ, վարկային պատմություններ, բավական շատ բիզնես գործունեություն իրականացնող մարդիկ են տուժել, փոխհատուցման հարցերը պետք է հասկանալ, ինչպես իրականացնել, ինչ մեթոդներով, նաև արդեն տարբեր քաղաքաշինական, բնապահպանական և այլ հարցեր կան, որոնք նաև այս աղետի հետևանքով մեզ բոլորիս համար պետք է քննարկման և որոշումների նաև կարծում եմ իրավական ինչ-որ փոփոխությունների անհրաժեշտություն առաջացնի։